Pare Luis, pare Luis. Տեսեք, ինչ սիրուն խաչուն ենք, ժողովուրդ ջան։ Բարև լույս բոլորին։ Բարև սիրելիներ, բարև լույս։ Սուրբ Խաչի տոնը շնորհավոր մեր բոլորի։ Առավոտյան մեր աղոթքը Սուրբ Խաչի պաշտպանության, Սուրբ Խաչի պահպանության համար, մեր Տիրոջ մեծ ողորմության համար, մեր աղաղակը թող լսելի լինի։ Եվ այսպես հայտներով սկսենք ժողովուրդը։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինք ես, Սուրբ երիցի անունքո, եկեղեցի արքայությունքո, երիցի կամքո, որպես երկինք ես երկրի, ըսած մեր հանապազ զորդու մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես և մենք թողում մերոց պարտապանած, և մի տանիր ես մեզի փորձություն, այլ կրկյած մեզի չարեն, զիքո արքայություն և զորություն և պարքավիտյանս ամեն։ Եվ ևս խաղաղությանս դեր աղաչեցուկ ընկալկեցո է ողոր միան։ Օրնություն և պարք որ և որդվո և ոգվին սրբով, այժմ և միշտ և հավիտյանս ավիտենից ամեն։ Չորորդ ծաղմոս, քո երեսի լույսը ծակեց մեզ վրա և ուրախություն տվիր մեր սրտերին, ծորենի գին ու ձեթի բարեկով աջեցի նրանց, երբ ձայն տվի իմ արդարության համար լսեցիր ինձ Աստված, նեղության մեջ ինձ անդոր տվիր ողորմին ինձ և ականջտիր իմ աղոթքին, մարդկանց որդիներ մինչև երբ պիտի խստասիր դինեք, ինչու եք ունայնություն սիրում և ստություն փնտրում, իմացեք, որ Տերը զարմանարաշ գործեր արեց իր սրբի համար, և Տերը կլսի ինձ, երբ օգնության կանչեմ նրան, և բարկանակ մի մեղանչեք ձեր անկողնու մեջ, ինչ էլ որ ասեք ձեր սրտում զղջացեք, արդարության զոհեր մատուցեցեք և Տիրոջ վրա հույս դրեք, շատերն ասացին, ով ցույց կտա մեզ Տիրոջ բարությունը, քո երեսի լույսը ծակեց մեզ վրա և ուրախություն տվիր մեր սրտերին, ծորենի գինուց ձեթի բարիկով հագեցրին նրանց, այսուհետև մենք խաղաղությամբ կննջենք ու կարտանանք, քանզի դու միայն Տեր ապահովության մեջ բնակեցրին մեզ, փառքոր և որդվո և ոգվին սրբով, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Եվ ամա, որ հարյարի մեր
Մշանեցավ, արմեց լույս երեսաց կոց և ետուր ուրավություն սրտից մերոց, իր պտխոց օրենոգ իմո և ծիտոյ ուրյանց լծուցերս նոսամ, պարկ սուր խաչի Սիրելի ժողովուրդ, այսօր
մտորելու, ուրախանալու շատ կարևոր տողեր եմ ուզում կարդամ ձեզ համար, մեր Սուրբ Պողոս Առաքյալի առաջին նամակը ուղված կորնթացիներին, որտեղ Առաքյալն ասում է. Քանի որ խաչքի քարոզությունը կորուսյալներին հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստծո զորություն, քանի որ գրված է, անհետացնելու եմ իմաստունների իմաստությունը և անտեսելու խելացների խելքը, ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարը հետազոտողը, չէ որ Աստված հիմարեցրեց այս աշխարի իմաստությունը, քանզի աշխարն իր իմաստությամբ չճանաչեց Աստծուն և նրա իմաստությունը։ Ուրեմն խաչի քարոզությունը կորուսյան մատնվածների համար հիմարություն է թվում, իսկ մեզ համար զորություն, որովհետև Աստծու զորությունը մենք խաչի փրկարար, խաչի կենագործ, խաչի ներքո է, որ ապրում ենք և տեսնում ու արարում։ Փառք Աստծուն, բարի օրհնյալ Կիրակի, շնորհավոր խաչվերած, լավ կացեք, ժողով ջան, Աստված պահապանի։